սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք։ Ողջույն բոլորին։ Մենք լավ ենք ու ինչպես միշտ ցանկանում ենք, որ դուք էլ լավ լինեք։ Մեզ մոտ շոգ է, ամառ է, ինչքան է, 30 աստիճան, չէ, հələ որ 24 է, բայց դեռ 12-ն է ժամը, հաստատ վստահ եմ, որ ընթացքում ջերմաստիճանը էլ ավելի կբարձրանա։ 31 պետք է լինի։ Մինչև 31 աստիճան, ասենք արդեն այնքան շոգ է արևի տակ, որ մեր մեծ փիսոն Արմենն ասում է բալկոնից սենց թաթերը գցեց, հասավ զալ ու ընկավ գետին։ Ասում է իրան փրկեց այդ ձևով շոգից։ Գնում ենք արագ մի քիչ միրգ առնենք, քանի որ շոգ է ու ավելի գերադասում ես միրգ ուտես, հա, որ հովանաս։ Եվ կհիշեք շատ մի ամիս, երկու ամիս առաջ, մի ամիս առաջ շորի խանութից ինչ շոր էի գնել ու ոնց որ առևտուր ես անում, ինչ որ բաներ ես հավաքում, հայերեն չգիտեմ, պուաններ ես հավաքում, բոնուսներ, հա, ունենում ես բոնդաշա, բոնդաշան, այսինքն ինչ որ մի որոշակի գումար, որը որ կարող ես քեզ մի բան վերցնել, հա, անվճար։ Ինձ նամակ եկավ, որ ձեր այդ անվճար բոնուսները վերջանում են մինչև վաղն, հա։ Հետո Արմենին ասի մտնեք, տեսնեք ինչ կա, մի փոքրիկ մի բան վերցնեմ մտեից, որ ափսոս ախի կորցնենք մեր բոնուսները, չէ՞ որ գնումների շնորհիվ կուտակել ենք դա։ Այսպես, դե ինչպես միշտ, եթե մենք գնում ենք ինչ-որ մեր տանից հեռու առևտուր անել, ապա անպայման դուք մեզ հետ եք։ Կհանդիպենք խանութում արդեն։ Ճանապարհին կանգնեցինք, մտանք արագ կեղուղի ապտեկան, որտեվ ինձ դեղ չէր պետք, ավելի շուտ ասեմ ձեզ ժողովուրդ, երեկ աշխատանքից եկա տուն ու զգացի, որ ոտքերս ուռած ա ու ահավոր ուռած էր այդ ճանի մասը, ճանից մի քիչ վերև ու դեպի ներքև բոքոն էր, բառից բուն իմաստով, երկու ոտերս էլ բոքոն էր, բայց հատկապես ձախ ոտքս էր շատ ուռած։ Սառը ջրով մի հատ լավ լվացի, հետո ոտքերս բարձր դրեցի, մի քիչ առավոտը իջած էր, որ ճիշտն ասեմ։ Հետո ընթացքում զգացի, որ ձեռքերս էլ ա մի տեսակ ուռել, եթե նկատեք, հեսա մեկ վայրկյան սենց ցույց տամ, իմ էս ճանի ոսկորը որ կա, ինքը լավ արտահայտված ա, հա, իսկ նայեք, իսկ հիմա համարյա չի երևում, ինքը սենց ուռել ա, նայեք, համարյա բան չի երևում։ Մի խոսքով, ու էս աչքերիս մասն էլ, որ նայեք, ուշադիր, էս մասերս լրիվ իջած ա, հետի լը մազերս ձիգ կապած ա, ձգել ա ինչ որտեղ, որ թողում եմ, ներքև եմ իջացնում, մազերս որ կապած չի, լրիվ ոնց որ աչքիս այսենց իջած ա։ Մի խոսքով, չգիտեմ ինչ ա, անծանոթ բան չեմ կերել, միակ բան անծանոթ որ խմել եմ, էդի սոկ ա, բայց այդ սոկը արդեն մի շաբաթ ա խմում էի ու նես չի որ երեկ առաջի անգամ եմ խմել։ Մի խոսքով, էդ ա եկա ապտեկա, որտեվ ժեներալիստները, ընտանեկան բժիշկ են ասում, պեդիատր են ասում, չգիտեմ ոնց են ասում, Ֆրանսիայում ժեներալիստ են ասում, այսօր արդեն կեսօրից հետո չեն աշխատում, էդ ա եկա ապտեկա, դեղ վերցրեցինք, նկարագրեցի ինչ սիմպտոմներ ունեմ, ոնց ա, ասեց ալերգիա է քո մոտ, բայց չգիտենք ինչի ալերգիա է, ինչումն է, Արմենն ասում է արևից է, բայց արևի տակ չեմ էլ մնացել, որ արևից ալերգիա ունենամ։ Մի խոսքով, ասաց Չէ, անպայման չի արևի տակ մնաս։ Չգիտեմ, չեմ անում։ Ասաց ինչ ա, մենք արանքում մտանք կեղուղից, որ ջուր վերցնեմ ինձ համար, պամադա էր ինձ պետք, քանի որ հələ որ ժամանակ չունեմ գնամ Sephora, Sephora-ն Պաղդիում ա, հակին հեռու է մեր մոտից։ Հեռու չի, բայց չես ուզում մի հատ պամադայի համար այդքան ժամանակ կորցնես, գնաս։ Մի խոսքով կեղուղից վերցրեցի, չեմ անում ինչ ֆիրմա է, տունը կնայենք իրար հետ։ Մի հատ էլի անծանոթ տուշ եմ վերցրել, հուսով եմ լավն ա, եւ պիոններ կար խանութում, երկու հատ պիոն վերցրեցի, տունը ցույց կտամ, անուշ հոտ ունի շոտ։ Այտենց հիմա գնում ենք մրգի առևտրի, հետո էլ կերևա, հետո դեղը խմել եմ, եթե վլոգը կիսատ մնաց, ուրեմն քնել եմ, որտեվ էս վաճառողն ասեց, որ դմբրացնում ա, չէ՞, տենց ասեց։ Բժժացնող դեղ ա, ասեց երեկոյան մեկ հատ, ասի, բայց խի երեկոյան, հիմա չեմ կարա խմեմ, ասեց կարակ, բայց կարող ա ոնց որ ձեզ հոգնացնի, ֆատիգ տա, ու ըստ երևույթին բժժացնի, տեսնենք, եթե չքնա, ուրեմն վլոգը կշարունակվի, չէ, ուրեմն քնել եմ, գնացինք։ Ժողովուրդ, մենք հասանք, այսենց արդեն ամառային տրամադրություն ա, Արմենը, վсё, գնացինք։ Արմենն ասում է, հասանք Naomi Campbell։ Մտնենք, տենանք պճուրիկ ինչ կա հարմար, վերցնենք ու արագ դուրս գանք։ Իմ աչքերը գնալով իջնում են, գնալով խորանում են։ Bonjour։ Տեսնենք ինչ կա հետաքրքիր, ձեզ էլ շրջեմ ցույց տամ արագ, բայց նորություններ կան։ Ի դեպ, այս խանութի համար հարցնում էիք, Vovlan La Soie-ում է գտնվում, անունը խանութի Naomi է, Naomi է կոչվում։ Սիրուն թեթև ռոզվի սարոջկա, բայց կարճլիկ են։ Ես որ ճիշտն ասեմ, չգիտեմ էլ ինչ եմ ուզում նայեմ։ Գնանք տեսնենք ինչ կա։ Փոքր մոքր մի բան։ Սիրուն դերաներ են ամառային։ Շատ գեղեցիկ է։ Պլաժում, պլաժում չէ։ Ասենք արձակուրդ որ գնաք։ Հետաքրքիր։ Սենց սարոջկաներ կա։ Այս տեսակը սենց կա, սենց բուտիկներով կա, սենց կա, նենց կա, նենց կա։ Տեսականին շատ է։ Շատ հետաքրքիր բաներ կա։ Ակնոցներ կա։ Եվ այստեղ էլ սենց ինչ որ հետաքրքիր ձևի բլուզկաներ կան, այս տեսակ։ Սրանք հաստ են, սրանք ընդհանրապես խորհուրդ չեմ տա, սրանք կոպիտ ինչ որ չգիտեմ ինչ են։ Ահա։ Արմ, գիտես ինչ էի ուզում։ Ժողովուրդը, այս շլապկաները մի հատ նայեք։ Էսի սենց են կպցնում գլխին։ Սենց են դնում գլխին։ Հա, սենց, սենց։ Տես, տես։ Սև գույնը կա։ Սևը չէ, բայց։ Թե չէ, էսիկ դնելու է, էլի, սևը չէ, բայց։ Օ, սենց սիրուն բան կա, վարատնիկ։ Այ վարատնիկ ես սիրում եմ։ Այն որ սառուչկայի բանի հետ կարող ես կպցնել։ Երևի էսի կվերցնեմ, կարծեմ 10 եվրոյի բոնդաշա ունեմ։ Չէ, էսի գեղեցիկ չի։ Սպիտիկներովն է սիրում, սպիտակ սառուչկայի հետ։ Կամ հա, այս գույների մեջ։ Հիմա ոնց կողմերով։ Բայց սպիտիկներով ավելի սիրում, չի։ Հետո ուրիշ ինչ կա։ Լավ, էսի կվերցնենք, դուրս կգանք ժողովուրդ։ Սպիտիկներով կարաս բացես նայես։ Էսի նույնիսկ չի, տես, էսի կլորիկ ա մեջը։ Նույնը։ Սիրուն ա, էսի կվերցնենք, դուրս կգանք։ Բայց չէ, իրանց փող ա մնում, չեղավ, հələ մի վայրկյան տեսնենք էլ ինչ կա։ Վերցրու դե մի հատ էս սպիտակ։ Էս է։ Էս է, սպիտակ։ Գուշակեք ուր ենք եկել։ Նազկի առնելու։ Ինձ բան պետք չէր, որ ճիշտն ասեմ, ուղղակի կողքով էինք անցնելու, հետո էլ ժամկետը լրանում էր։ Ասինք լավ, գանք մտնենք մի բան վերցնենք, ահա, այն էլ Արմենը օգտվավ, իրան սև ու սպիտակ, բանի հետ սազում ա, բուտիկներով սև ու սպիտակ, նասկին սև ու սպիտակ, վсё, գնացինք։ Ժողովուրդ, ուղղակի սենց արագ ցույց տամ, հա, մի հատ, մենակ գիտես ինչ եմ ուզում, արագ նայենք ու դուրս գանք, որ ի նկատի ունենանք կոշիկների մեջ ամառային։ Հա, երեխեք, ստեղից կարող եք գնել թե հարսանիքի, թե ինչ որ ծնունդի երեխեքի համար շոր։ Եկեք ցույց տամ, լավ, ես իմ երեխեքը մեծ են, բայց ինձ թվում է շատ շատերդ ունեք փոքր երեխաներ։ Մեկ վայրկյան, ահա, սենց ցույց տամ, ու որակն էլ ա լավը, շատ լավ որակ ունի, էսի կբռնես մի հատ։ Շատ լավ որակ ունի, իրոք, ու սիրուն են, սումեչկաներն էլ հետը, օխ, թոռ ուզեցի, թոռ ուզեցի, հա, շատ լավն են։ Ստե արդեն, հա, փայփլուն, ստե ավելի մեծերի։ Ինձ գիտես ինչ ա դուր գալի, որ սենց պայուսակի հետ ա, կարմիր գույնը, սիրուն ա էլի շատ։ Օ, այս սպիտակը ավելի սիրուն է։ Ոնց անենք, մի հատ աղջիկ բերենք։ Չէ, աղջիկ չենք ուզում բերենք, թոռ ենք ուզում, Արմեն։ Թոռին կարաս սիրես, հենց էլ չուզենաս, ասես իրանց մամային, պապային վերցրեք ու տարեք ձեր տուն։ Ես էլ ա լավը, կլինի։ Մերլին Մոնրոյը։ Հա, հեսա գալիս եմ տղաներինն է։ Ահա, էսի տեսակ ժողովուրդ։ Եթե հանկարծ ձեզ երեխաների համար երեկոյան զգեստ ա պետք, ու թանկ չի ստե ի դեպ, ասեմ իմանաք։ Երեկոյան զգեստ ա պետք, տղաների համար կոստումս եւ շալվար ա պետք, նայեք տեսականին։ Շատ լավն է, այն կողմն է կա։ Ահա, իսկ ես ուզում էի կոշիկ նայի աշխատանքի համար, որ ճիշտն ասեմ, հարմար ինչ-որ մի բան։ Այս լաքա չեմ ուզում, այս տիպիկա էլի է։ Պրոստը շոքերը արդեն ընկնում է։ Շոքերի համար ավելի բասան ու պայուսակները կա երեկոյան զգեստների։ Այստեղ իրականում էլի եմ եկել, ցույց եմ տվել ձեզ, երբ որ գնումներ էի անում, այնպես որ շատ լավ խանութ է։ Շատերդ հարցնում եք Փարիզում կա թե ոչ, Էլենը նայեց, ասեց կա Փարիզում, այնպես որ անունը Նաոմի է, Լիոնում գտնվում է Լասուայում, որտեղ որ լիքը խանութներ կա, այդտեղ է։ Ահա ժողովուրդ, մենք վազեցինք, որտեվ ժամանակ շատ չունենք։ Եթե հանկարծ մարդ ես, կուզենաք սենց լավ գամ նկարեմ, սա ցույց տամ, գրեք, եթե մի քանի հոգու հետաքրքրեց, կգամ սենց մանրամասն կնկարեմ, ցույց կտամ։ Ահա, մենք վազեցինք, նայեք, այս տիպի սենց սումիչկաներ կան, որ վերևից է բացվում։ Էլի հետաքրքիր է, Փարիզ։ Այս տիպի կա, ոնց որ պլիտկա լինի։ Հետաքրքիր ձևի է։ Նայ, ոնց որ պլիտկա լինի։ Մի խոսքով, հետաքրքիր բաներ կան, կարող եք ձեզ գեղեցիկ շորիկ ընտրել։ Վազեցինք կասա մենք։ Ահա, ժողովուրդ, մենք դուրս եկանք, վերջում Արմենին էլ մի հատ մի փոքր բան վերցրեցինք, բացի նասկին։ Ու հիմա գնում ենք արդեն Grand Frais միրգ բանջարեղեն առնելու, ավելի շատ միրգ, բանջարեղեն չէ։ Ու դուրս գանք ու վազենք տուն։ Ու հետո եթե հավեսս տվեց կգնամ գործի։ Եթե հավեսս չտվեց չեմ գնա գործի։ Այ դե իր սեփական խանութն է, որպեսզի Պապայիս խանութն է։ Գրել էին ի դեպ, հարցնում էիք, ձեր խանութն է։ Ավաղ, մեր խանութը չի, բայց Բայց նման է։ Բայց հա, նենց է որ նենց չի որ չենք ուզում, չենք գնում, պատահում է։ Всё, գնացինք ժողովուրդ, իշլով կախ է, բայց։ Հո, ջոններս տոքոցով վերջապես։ Յա։ Բայց մենք կվերադառնանք այս խանութ, որովհետև բավականին նոր տեսականի են ստացել։ Ուղղակի այսօր չենք տրամադրվել մեծ առևտրի, բայց կվերադառնանք։ Չէ՞։ Всё։ Тоже ես վերջի առած իր համար, որ առանք։ Նարանա, привет, Նար Լավ ես։ Լավ, նայեք, գնանք։ Մեր Նարչկային հանդիպեցինք։ Նելի հետ եմ խոսում։ Բարև Նելի։ Նելի Արմենն է։ Ասում է սուր տեղից։ Մենք հասանք արդեն Grand Frais։ Արմենը գնաց, որ սալյակը բերի։ Մտնենք երևի ձմերուկ վերցնենք։ Տեսնենք ինչ կա, клубник, բադրջան, բիբար ու դուրս գնանք։ Всё, մտանք։ Ой, դատարկ է, հետաքրքիր է։ Հա, մեկ էլ ռոզմարին պետք է վերցնեմ։ Կանաչիներ չունենք։ Հետաքրքիր դատարկ է խանութը շաբաթ օրվա համար, չէ՞, այ։ Շատ տարօրինակ է։ Էս ինչ է մեջը։ Հա, միրցին ճիշտ է, էժանացել էր։ Բայց լավն է։ Ինքը լավ, դեր մի հատ վերցնենք։ Օպ։ 9.99 ա դարձել։ Գիլասը վերջացել է։ Հա, մանրն ա մնացել։ Խոշորը չկա արդեն։ Օքեյ, լավ, բեր մի հատ վերցնենք գիլաս։ Մի հատ սենց դեղց նեկտարին վերցնենք։ Նանիկը սիրում ա։ Պոմիդոր, լավ պամիդորներ են։ Հա, բեր տոպրակը լցնենք, մի քանի հատիկ վերցնենք, սիրունիկ պամիդորներ են։ մոտ։ Արմենը բերի։ Պամիդորները համով են։ Սրանք շատ համով պամիդորներ են։ Ահա։ Ահա։ Մի հատ էլ երևի ու բավական է, որ չմնա փչանա։ Всё։ Սրանք ժողովուրդ ունենց կծու բիբարներ են։ Նույնիսկ կպնել չի կարելի։ Տեսեք, տոպրակով ա վերցնում բիբարը, որտեվ ահավոր շատ կծու բիբար ա։ Ահա, всё։ Օ, սրանք ձեռով չես կարա կպնես։ Ես մի անգամ ձեռքով կպա խանութում, ինձ ասին հանկարծ աչքերից չքսես։ Չկպնես, էդի մեր խելքի բանը չի։ Էդի մենակ էս այդ կողմի ժողովուրդն ա լավ ուտում։ Արի, դրանք կծվի գիժ են։ Ահա որ կծու ուտող են։ Գնացինք, արի։ Շոքեր ընկել արդեն ավելի շատ միրգ ես ուզում։ Նեկտարին վերցրեցինք արդեն, էլ պետք չի նեկտարին։ Դեշպլա չէ, թենա վերցրել ենք հələ որ ան։ Չէ, չէ։ Ծիրանը անհամ ա, ես նորը կերա անհամ ծիրան ա, ստեղինն էլ ինձ թվում ա անհամ։ Շատ չէ, մի 4-5 Լավ, բեր ոնց որ հոտ ունի էսի։ Մի երկու հատիկ վերցնենք։ Մի երկու հատիկ։ Դե եթե համով լինի կուտեն։ Եթե համով չլինի չեն ուտի։ Հա, ոչինչ։ Օ, հասած կար նույնիսկ։ Չէ, շատ հասած կար։ Հերիք ա, չէ, մի երկու հատ էլ լավ ռոզվի թուշիկ։ Всё, հերիք ա, կարող ա լավ չլինի, համ չունենա, իմաստ չունի։ Ելակներ են կողմում կա ելակ ու այս կողմում կա ելակ, երևի այն կողմ ելակները նայենք։ Այստեղ էլ կա ելակ ու էսի ա լավ է երևում։ Ça sent bon, ouais. Անուշ հոտ ունի։ Օխ, էս ինչ անուշ հոտ ունի։ Իսկական կլուբնիկի հոտ ա գալի։ Всё։ Հա, լավը չի, փչացած ա, հա։ Away. Չնայած Excusez-moi, bonjour. Bonjour. Est-ce que vous avez encore en réserve mûres? Des mûres? Il y en a un, regarde, des mûres. Des mûres en réserve, ouais. Merci, c'est gentil. Տեսնենք, եթե կա, մոշ վերցնենք, ստեղ կա, բայց արդեն փչացած ա։ Ահա, մինչև պամիդորը, հա, արմ, բայց ես չգիտեմ ինչքանով կա, լավ ա եղավ, այս անգամ եղավ։ Ստեղ այս պամիդորներից կա, մաներներն էլ են համով, ինչ կարժի, 4.99, վատ ա, թանկ չի, վատ ա, վատ չի, լավ ա, թանկ չի, վատ ա։ Բայց քանի որ արդեն վերցրել եմ լոլիկ, էլ պետք չի, հա, սոխ ա մեզ պետք, մի քանի հատ սոխ վերցնենք։ Շատ չէ, մի քանի հատ, սեղմելով, որ փափուկ չլինի։ 3 ու 4, հերիք ա, 4 հատ մեզի, մենք շատ սոխ չենք օգտագործում իրականում։ Այս սոխը մեզի մի շաբաթ կեթային, տղեն գնաց, մոռացավ հետ վերադառնա։ Գնաց նայ։ Նա գնաց եւ այլևս չվերադարձավ։ Չկա։ Դրանցից էլ ես վերցնում։ Ես ասի, որ էնի վերցրել ենք։ Հա, որ։ Լավ, ոնց ասես, արտիչոկ, էլի լավ, բավականին էժանացել ա։ Ույ, հանգավ, արմ։ Ես սիրուն են, արտիչոկն ա։ Արտիչոկ, արտիչոկ, բայց ոնց որ միկրոֆոնը լինի, լա, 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 լա։ Եկեք միասին երգենք։ Չունգա չանգա, վեսելո живём։ Չգիտեմ, որ անկեղծ ասեմ, ես երբեք չեմ փորձել սենց արտիչոկ։ Այսինքն ինքս չեմ պատրաստել։ Արմենը համ մանր վարունգ ա վերցնում, համ խոշոր վարունգ ա Չէ, վերցնում։ սրանք սալատի համար։ Ես մինչև ձեր հետ խոսում եմ, Արմենը սա, է դու ես սալատ սարքելու։ Սալատի պատրաստություն ա տենում Արմենը։ Ինչ ասի, ասում ա, չէ, սրանք սալատի համար ա։ Սամիթ վերցնենք։ Սալատի համար սամիթ վերցնեմ։ Օ, հեսա կա, հեսա։ Այս ռոզմարինն ա մեզ պետք, բայց այդքան պետք չի, որտեղ շուտ ա փչանում։ Մի հատ, ընդամենը մի հատ ռոզմարին։ Սա ես պատրաստեմ, հետո տոպրակի մեջ կդնենք սա։ Ան, ես պատրաստեմ, դու դնես տոպրակի մեջ, լավ, որտեվ ահա։ Գոլորշին տվել է, բան չի երևում այստեղ։ Ah, dommage, mais quand même merci։ Ահա, այս համեմը դնենք։ Ահա, համեմը եղավ։ Էսի դուրին, համեմը։ Ռոզմ, այս գոլորշին, ահ, լավա կտրեցին։ Խփում էր, խեղդում էր։ Ռոզմարինը մեր։ Մեկ էլ սամիթ, որ Արմենը սալատ սարքի։ Ասել ես, նայ։ Արմենի սարքած սալատն ենք ուտելու, ժողովուրդ։ Ուզում ես Ռեհանը վերցնեմ, որ սալատը համով ստացվի։ Okay, իմ սիրելիների Ռեհան վերցնեմ։ Ռեզերվը, ահա, ահա, երկու հատը, okay, եկեք երկու հատ վերցնենք, երկու հատով ավելի մատչելի է գալիս, սենց, ահա։ Կուկուրուզ կուտեն եղել, դե։ Կուկուրուզ են ստացել, կուկուրուզ, կուկուրուզ, ես ինք կարելի է վերցնել, չգիտեմ որակը, հա, լավն է, Մարոկ, Մարոկի կուկուրուզ է, պետքա բայց բացենք նոր վերցնենք, ես որը բացեցի նոր, էսի ոնց որ թե լավ չէ, լավը չի, նո, նայ թմբլիկ լինի ու մեջը լավը լինի, ահա, էս էլ է լավը, երկու, բայց չգիտեմ Ալյոնա ընկերուհին մեր տունն է, թե գնացել է, Տունը կլինի։ հա, դե 3, 4, 4, 4, 5 հատ, Սամոն ու Էլենը տունը չեն, 5 հատ հերիք ա, որ չմնա փչանա։ Օ, լավ սոխեր կա, Ալյոնայի, թմբլիկ, թոթոլիկ։ Սոխ վերցնենք, ստեղից ինձ հələ որ բան պետք չի, ստեղից բան պետք չի։ Սոխ վերցրել ես, սոխ։ Հա, սոխ սովորական վերցրել եմ։ Մի հատ սլիվկա վերցնենք, որտեվ Արմենը ասել է, որ մեղրով տորթ է մեր համար ուզում պատրաստի։ Հերիք հոր։ Հա, որ։ Չէ, էսի ավելի լավն է, ինձ թվում է, որ վերցրել ես։ Սոխ վերցնենք, արի, այսի լավն է երևում, նայ։ Սոխ էլ լավն են, լավ սոխեր են։ Էն սալաթի մեջ ինչ էր, կաղամբ էր, բազուկ էր, գազար էր, վերցնենք, պատրաստենք։ Մենք սալաթ ենք տեսել, մի հատ բաղադրատոմս ենք տեսել։ Կուխնյա, հերիք ա, մեծ հերիք չի, հերիք ա։ Կուխնյա արմյանկի, մեր հայուհու, կուխնյա արմյանկի, հա, այն որ բուլկի էր, ա, չէ, վայ կներեք, Ազա Գևորգյանի, Ազա Գևորգյանն էր պատրաստում, այնպես որ մենք էլ ենք ուզում պատրաստենք։ Ինչու ոչ, մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք սալաթ ուզում։ Շատ համեղ ա լինում, հիմա մենք էլ փորձենք, տեսնենք ինչքան համեղ ա լինում։ Ասենք ճիշտը տեսու տա։ Okay, երկու հատ հերիք ա։ Ահա, մնում ա գազար ու թեթև կաղամբ վերցնենք։ Որ ասում եմ, մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք ուզում համով սալաթ ուտենք, ինչու ոչ։ Ստեղ, ստեղ, ստեղ մեզ սալաթ, կաղամբ ա պետք, փոքրիկ կաղամբ վերցնենք։ Օ, դնեք ինչ հետաքրքիր կաղամբ կա ստեղ, ժողովուրդ։ Արմել ինչ ավեսին կաղամբ ա։ Դեր հենց այս կաղամբից է վերցնենք, պատրաստենք, լավ։ Ահա, մի հատ այս կաղամբից, մեկ էլ գազար, ու վсё։ Հա, մեկ էլ բիբար բան վերցնենք։ Նանիկը առանց բիբար չի կարողանում։ Չէ, օ, հերիք ա։ Կտրում ես, ահագին կաղամբ ա Բայց ինքը ինչ լինում։ կաղամբ ա։ Սովորական կաղամբ ա։ Պրոստը ձևն ա տենց հետաքրքիր։ Մի հատ, բայց կարող է լավը չի լինի, սրանից չվերցնենք։ Չէ, դի տոլմայի կաղամբ ա։ Դրանով տոլմա ենք պատրաստում։ Դրանից կարելի ա վերցնել տոլմա պատրաստել։ Ինչ ես կարծում։ Մի քանի օր առաջ, օ, մենք տերևով տոլմա անենք հələ։ Կարծել էի։ Բայց այդքան է հաջողվի, չէ՞, տերևները մի տեսակ չփրված են, հա։ Էս էլ նոր դուրս եկած կաղամբն ա կանաչ։ Լավ, չէ, չեմ ուզում։ Գնանք գազար ու բիբար վերցնենք ու դուրս գանք։ Բիբար, կանաչ բիբար պետք ա վերցնենք։ Հա, գնաց։ Հա, գնաց։ Գազար սենց։ Հա։ Մի հատ գազարի։ Նայ, մի քիչ խոշոր լինի, որ ծորկա անելի, այսինքն, նայ, հա, ահագին խոշոր ա։ Ծորկա չենք անում։ Յա, ծորկա պետք ա անենք։ Մոռացել ես սալաթը ոնց են պատրաստում։ Վայ, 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 վայ։ Հեսա, սենց բիբար կարելի ա վերցնել, խառը գույներով, մի հատ երեխեքին։ Նանիկին ավելի շուտ։ Բադրջան չեմ վերցնում, այն օրը աջեբ սանդալ պատրաստեցի, այն օրը խորովածը կերանք, նենց որ բադրջան չեմ վերցնում, գույներ ինձ սիրուն է։ Շատ սիրուն գույներ ունի բիբարները։ Դրանից ես վերցնում։ Չնայած լավ, ես վերցրել եմ սենց Սալատի համար։ Всё, սալատի համար։ Ես ինչ համով սալատ ա սարքելու է, ուֆ, վայ չուտողին։ Սենց էլ վերցրել։ Հա, բայց լավը չի, իմ վերցրած նենց ուժեղ արամատ ունի անուշ։ Չէ, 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 լավը չի, նո։ Պետք չի, պետք չի։ Կարեք նրա մյուսներից բացենք, լսենք դրա մեջ։ Ձմերուկի մեծ տեսականի չկա։ Ա, հենա, վայ կա։ Էսի առանց կորիզն ա, բայց հեչ լավը չի։ Կտրածը հեչ լավը չեն։ Ոյ, չէ, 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 չէ։ Լավը չի։ Թող մնա մեր խանութից կառնեմ։ Կուզես։ Մեր խանութինը լավն ա։ Հա, չկտրած։ Ա, էսի ոնց որ լավն ա, գիտես, արմ այսի։ Թորոմած չի երևում, շատ մեծ չի։ Չէ, ոնց որ լավն ա։ Տենանք, իմ ընտրած ձմերուկն ա։ Կտրենք, կիմանանք։ Մտա հացի խանութ, հացիկ վերցնենք։ Bonjour. Est-ce que vous auriez baguette 3 plus 1? Est-ce que je peux avoir 9 plus 3, s'il vous plaît? Merci. Պիցցաներ, շատ համով բաներ կա։ Այս բուլանժերիում ու լավն ա։ Լավ հացի խանութ ա։ Ժողովուրդ, մենք արդեն տանն ենք, իրականում եկանք, լավ սոված էինք, արդեն ժամը 3-ն էր, կարելի ասել, առավոտյան էլ ինչ դուրս էինք եկել, մի բաժակ սուրճ էինք խմել։ Եկանք տոլմա տաքացրի կերանք, մնաց մի երկու հատիկ տերևով տոլմա ու վերջ, դրանով կավարտենք։ Մի քիչ ես բժժել եմ այս դեղից ա, դեղը որ վերցրեցինք ապտեկայից, ես հենց մեքենայի մեջ խմեցի, մի տեսակ աչքերս ծանրացած ա ու գրվում ա այդ դեղի վրա, որ խմելուց հետո նույնիսկ մեքենա քշելը արգելվում ա, բայց մի քիչ տումանի մեջ եմ, բայց լավ եմ, որ ասում ա, ամեն ինչ լավ ա։ Ձմերուկը դրեցինք, լվացինք, հիմա սպասում ա իրա աստղային ժամին։ Ուզում եմ ձեզ ցույց տամ մեր գնումները, արդեն տեսել եք, չնայած գնումները ինձ թվում ա ցույց տալու բան չկա։ Ուզում եմ մենակ ասեմ, որ լոլիկը կտրեցինք, մի հատ փորձեցինք, բավականին շատ համով լոլիկ էր, մի կեսը, մյուս կեսը Արմենն ասաց, այդքան էլ ոնց որ հաջող չի, ասենք համեմատեք, կես գլխից չափ լոլիկները, հա, այսպես ելակը լվացի, Նանիկը դուրս էր գալի արդեն տնից, ելակ կերավ մի քանի հատ, շատ լավն ա ժողովուրդ, եթե կլինի Grand Frame, այսի, ֆրանսիականն ա, շատ նուրբ ա, շատ համով ա, շատ լավն ա։ Հեսա կկտրենք երևի նեկտարինը, այդտեղ նեկտարին եմ վերցրել, օй, ծոնդրը, վրեն գրած ա խիմող, չգիտեմ լավն ա թե չէ, հեսա որ կտրենք կասեմ լավն ա թե չէ, գիլաս են, մեծ գիլասներից էլ չկար, դες պատճառով գնեցինք սա։ Ինձ թվում ա դուք տեսնում եք ետնամասում, որ վարագույրները, զալի վարագույրները էստեղ են։ Ես գիտեմ, որ չեն սազում, չգրեք, որ չի սազում։ Իրականում սպիտակների մի հատ օղակը պոկվել էր, հանեցի, կիսապոկված էր, հանեցի, գցեցի լվանալու, լվանալուց հետո ընդհանրապես օղակը դուրս եկավ մեջից։ Դա այս պատճառով արագ եսի կախեցի, լվացած էր, մաքուր էր, հետո կգնանք վարագույրների խանութ, այստեղի համար մի հատ ուրիշ վարագույր կգնեմ, այսպես։ Ծիրանը հեսա որ փորձենք կասեմ, համա մի խոսքով ձու վերցրեցինք, բուրգերի հաց վերցրեցինք, կալկա վերցրեցի, որտեղ վերջացել էր, սուրճ, հեսա, Արմենի յոգուրտները, ահա, մեկ էլ էս սիբուլետը, էսի կանաչ չորացրած սոխա ու շատ լավն ա Lidl-ինը, Carrefour-ից էլ եմ առել, մեր խանութից էլ եմ առել, բայց Lidl-ինը շատ լավն ա, որ ուշադրություն դարձնեք, ինքը շատ լավն ա։ Այսպես սիրելիներս, հիմա ես սրանք արագ հավաքում եմ եւ մենք կտրում ենք իմ ընտրած ձմերուկը իհարկե եւ սուրճ ենք խմում մեր մրգերով։ Երևի թե այսքանով այս վլոգը կավարտեմ։ Շատ շնորհակալություն, որ դիտեցիք, շնորհակալ եմ, որ բաժանորդագրվում եք, դուք օրորից շատանում եք, տեսնում եմ, որ թիվը աճում է ամեն օր, շատ շնորհակալ եմ նոր բաժանորդագրվողներից եւ իհարկե շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր բաժանորդագրվել են եւ հետևում են ինձ։ բոլորիդ ուղարկում եմ պաչիկներ եւ կհանդիպենք հաջորդ վլոգում ձմերուկը կտրելուց։